Սանդի ձորհամատիրությունում առաջին անգամ կիթառի երեկո է կազմակերպվել։ Նախաձեռնության հեղինակը Հելսինկյան քաղաքացիական ասամբլեա հայկական կոմիտե հասարակական կազմակերպությունն է։ Շուրջ 3 տարի է կազմակերպությունը տարբեր նախաձեռնություններ է իրականացնում, ներգրավելով նաև բնակիչներին։ Քանի որ մասնակցում են նաև բացի իրենց համատիրությունից, ուրիշ մարդիկ, դրսից մարդիկ եւ շատ ողջունելի է նաեւ զինվորների մասնակցությունը, թույլ է տալիս ավելի ինտեգրվել։ Կիթառի երեկոյին մասնակցում էին գորիսեցի երիտասարդ կատարողներ, ինչպես նաեւ զինծառայողներ։ Միասին կատարում էին հայրենասիրական երգեր, ոգևորում ներկաներին։ Գալիք սերնդի համար երևի թե ավելի ոգևորիչ է, որ զինվորներն էս միջոցառումներում են ընդգրկում։ Մեր համար էլ իհարկե ես առաջին անգամ եմ այս միջոցառման գորիսում։ Տեղի մշակույթի հետ ենք շփվում, ոնց էլ չլինի, բոլորս տարբեր Հայաստանի տարբեր մասերից, տարբեր միկրոմշակույթների ներկայացուցիչներ ենք ու սենց բաները շատ համ ոգևորում է, համ նոր բան ենք սովորում շատ։ Նման միջոցառումները հատկապես զինծառայողների մասնակցությամբ կարևոր են ոչ միայն բովանդակալի ձոր ունենալու, նաև արատավոր երևույթների դեմ պայքարելու համար, ընդգծում է հայորդիկ հայրենասիրական հասարակական կազմակերպության նախագահ Նունե Կիրակոսյանը։ Փողոցային արատավոր բարքերի դեմ պայքարի դեմ կարող ենք պայքարել այս տեսակ միջոցառումներով, հա։ Մենք կարող ենք բակային միջոցառումներ կազմակերպել, հանդիպել զինակոչիկների հետ, հանդիպել նաև ծնողների հետ, եւ այդ միջոցառմանը անպայման մասնակցում է բանակը, որը ինքը ցույց է տալիս բանակի պատկերը։ Միջոցառման մասնակիցները եւս կարեւորեցին նման նախաձեռնությունների պարբերաբար կազմակերպումը։ Բակային այսպիսի միջոցառումները շատ ողջունելի են, հրավիրել են եւ յուրաքանչյուր մասնակիցը ինձ դվում է իր ներդրումը կարող է ունենալ։ Այսօր ես կոնկրետ տեսա բավականին շնորհալի երիտասարդներ եւ Գորիս քաղաքի եւ տարածաշրջանի գյուղերից։ Գիթառի երեկոն իրապես ստացված էր, մեծից փոքր ակտիվ մասնակցում էին։